Պետին, պարոն Փաշինյան, երեկ Շիրակի մարզում գերիների ծնողները փակել էին Գյումրի Բավրա ավտոճանապարհը։ Խնդրում եմ, եթե այս ամբիոնից ասելիք ունեք տղաների վերադարձի հետ կապված, ինչ-որ բան ասեք, որովհետև այդ մարդկանց հետ, որ խոսում ենք, շատ անհամբեր են ու սպասում են հենց ձեր խոսքին։ Խնդրում եմ, եթե նորություն ունեք, փոխանցենք։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նախ կարող եմ ասել, որ մեր պետական մարմինների ուշադրության կենտրոնում է այդ խնդիրը, բայց նաև մենք գիտենք, որ ըստ էության հարցը, որի մասին պրոբլեմը, որի մասին խոսում ենք, պետքա չլիներ, որովհետև Եռակողմ հայտարարության մեջ այդ հարցը հասցեագրված է, ընդ որում ամենատարբեր ացաններում Ադրբեջանը փորձում է ներկայացնել, որ այսօր գերեվարման մեջ գտնվող քաղաքացիները ռազմագերի չեն, ամենատարբեր իրավաբանական ձևակերպումներ օգտագործելով, բայց դա ընդհանրապես մեկնաբանության հարց չի, որովհետև Եռակողմ հայտարարության համապատասխան կետում խոսում է ոչ միայն ռազմագերիների, այլև պատանդների և այլ պահվող անձանց մասին։ Սա այն դեպքն է, երբ Ադրբեջանը շատ ուղիղ չի կատարում իր միջազգայինորեն ստանձնած պարտավորությունները, և մենք ըստ էության պետք է շարունակենք հետևողականորեն մեր ջանքերը և խորհրդարանական հարթակներում և կառավարական հարթակներում և հասարակական կազմակերպությունների մակարդակով, որպեսզի միջազգային գործիքակազմը օգտագործենք այդ խնդիրը րոպե առաջ լուծելու համար։ Մենք կառավարությունը գիտեք, որ նաև մենք մեր կողմից փորձում ենք գործադրել բոլոր ջանքերը, այդ թվում գերեվարված մեր եղբայրների ընտանիքների հոգսերը ինչ-որ ձևով թեթևացնելու համար, բայց քանի դեռ տղաները չեն վերադարձել, մենք կարող ենք ասել, որ մենք մեր աշխատանքը չենք հաջողել իրականացնել։ Այդքանը կարող եմ ասել։ Հարցը կնչի։